Սիրելի քույրեր, եղբայրներ, խաղաղություն նախ բոլորի Տեր Հիսուս Քրիստոսի անունից։ Մենք բազմիցս խոսել ենք նեղությունների համար, որ գալու է մոլորակի վրա Քրիստոսի երկրորդ գալուստից առաջ։ Դրա համար պատրաստվել է պետք, լուրջ նայենք աստվածպաշտությանը, որովհետև շատերը փոշմանելու են այդ ժամանակ, բայց այլևս հնար չեն գտնելու։ Հիմա է ընդունելու ժամանակը, հիմա է փրկության օրը։ Մարգոս Ավետարան 1:15. Մենք լուրջ մտածենք փրկության համար, որովհետև հոգիներին պետք է կայուն վիճակ, որ Քրիստոսով կարողանա դիմակայել բոլոր նեղությունների իրավիճակներին և չթուլանա հավատքի մեջ, չկլորվի հավատքից։ Շատ կարևոր է։ Այնպիսի մեզ նեղություններ են լինելու ապագայում, որ շատ չուդով է, որի նմանը չի եղել և առաջ ոչ էլ դրանից հետո պետք է լինի։ Դրա համար, սիրելիներ, նեղության մեջ պետք է տիրոջ երեսը փնտրել։ Նախ եւ առաջ մենք պետք է վիճակ ունենանք, հոգևոր վիճակ ունենանք, ոչ թե խոսքով, գործով ու ճշմարտությունով մեր կյանքը պետք է փոխված լինի, որ մենք կարողանանք այդ օրը դեմ դնել, համբերել, երկայն ամբողջությամբ սպասել և Աստված իրեն ապավինորներին սիրում է և նա կոգնի, կզորացնի, որպիսի հավատացյալը չտգարանա։ Առաջի Պետրոս 4 գլուխ 12 խոսքում այսպես է գրված. «Սիրելիներ, օտար բան մի սեպեք, երբ նեղությունները բորբոքվի, կրագը թեժանա, թեժանա կրագը, ինչպես սետրակ միսակ ապետնագով անցան, դա ակնթարթ էր, բայց մեր նեղությունները պետք է լինի ոչ թե ակնթարթ, միար ժամանակ պետք է լինի, այսինքն հարատևող, ոս մեզ բոլորիս փորձելու համար կլինի, այսինքն չամարեք օտար բան, խամ բան, այն հոգիները, որոնք որ պատրաստ չեն ներքնապես, նրանց համար դա կլինի օտար բան, որովհետև մարդը ակնկալիքի պիտի գա, և մարդու կյանքի մեջ ամեն բան անցյալինը պետք է փոխվի նորի, որ նախկինում նեղություններ չի քաշե, նախկինում նեղություններ չի տեսե, չի է լսե, եթե լսել է էլ դրա մեջ չի եղե, բայց արդեն իսկ ականատես պետք է լինի, պիտի անցնի այդ փորձությունը։ Հապա ուրախ եղեք, քանի որ Քրիստոսի չարչարանքներին հաղորդակից եղած եք, որպիսի անոր փառքի հայտնվելու ադենն է, ցնծությամբ ուրախանանք։ Ես նորից եմ կրկնում այս դրվագը, որ այս ամենը առաջի Պետրոս 4:12-ի այդ առաջի մասն եմ կարդում, որ ձեզ փորձելու համար գուկա, այսինքն դա բարի բան է, դա հրաշալի բան է։ Ճիշտ է, կարող է մենք մեր կաշվի վրա, մարմնի վրա շատ ցավալի լինի, շատ տանջալի լինի, բայց դա մեր օգուտի համար է։ Ինչպես նորից եմ ասում, դա կարելու է մեր հավատքը փորձելու համար, և այդ փորձությունը ուղարկելու է Աստված, որպիսի մեր հավատքը ավելի թրզվի, ավելի մենք աջենք։ Սիրելիներ, մեզ պետք է հոգևորապես աջ
որբիսի վստահելով Աստծո մենք կարողանանք հաղթել եւ տիրել համբերությամբ իրավիճակների վրա։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ սիրելիներ, այս փորձությունից շատ բան է կախված։ Մտնել երկնքի արկայությունը, թե զրկվել հավիտենական կյանքից։ Դրա համար սիրելիներ, ոչ թե սա ձեզ շփոթեցնելու համար եմ ասում, հավազգաստ եղեք, ես բոլորիս ինձից սկսալ այս համարները, որ Սուրբ Հոգին հայտնությամբ իմ մտքի հետ խոսել է, եւ ես ամենը այսօր ձեզին ներկայացնում եւ քարոզում եմ, սիրելիներ, շատ կարեւոր է, որպեսզի մեր հայացքը տիրոջ ճիշտ չզադենք։ Սիրելիներ, 25-րդ համար Ղուկասու ավետարան 21-րդ գլուխ, արեկագի եւ լուսնի աստղերի վրա նշաններ պետք է լան, երկրի վրա ազգերը ապշությամբ պետք է տագնապին, ծովն ու ալիքները պետք է գոռան, մարդկանց սրտերը պետք է նվաղին, իրենց վախեն, եւ աշխարի վրա եկած երկինքի զորությունները պետք է շարժվին։ Փարդ տիրոջը, սիրելիներ, ասենք, որ այդ ամենը, որ նեղությունը կա, այնտեղ էլ կողքին փրկությունն է, ամեն։ Դինենք, դրա համար պետք է ուրախանանք, որ երկուսը զուգահեր իրարու հետ են, նեղությունը եւ ուրախությունը, սիրելիներ, երկինքի արկայության ուրախությունը մտնելու։ Դա այն պահն է, որ արդեն իսկ հավատացյալները, Աստծոն ճշմարիտ հավատացյալները, ես շեշտում եմ, որպեսզի նրանք ուրախանան, որ եկել է այն օրը, որ Քրիստոսը խոստացել էր Հովանու ավետարան 14-րդ գլուխ առաջի խոսքում, որ գրված է, սրտերը չխռովի, Աստծոն հավատացեք, ինձի էլ հավատացեք, որ իմ հորս տունը շատ բնակարաններ կան, պիտի գնամ ձեզի տեղ պատրաստեն, նորեն պիտի գամ, ու որտեղ ես եմ, այնտեղ է դուք պիտի լակ, փարդ տիրոջը։ Սիրելիներ, այդ ժամանակ, նեղությունների ժամանակ, ես ձեզի ծանոթացնում եմ նրանք, ովքեր դեռևս չեն խորացել Աստված պաշտության մեջ, հասկանան, ինչպես գրված է Մարգոս ավետարան 13-13 խոսքը, իմ անունից համար ամենուն ադելի պիտի լինիք, ամենուն, անկամ եղբայրներին, անկամ ծնողներին, անկամ որդիներին, անկամ ձեր կանանց էլ, նրանք ովքեր, այսինքն ադելի անհավատ կողմն եմ ես ներկայացնում, բայց ով որ մինչև վերջ համբերի անիկա պիտի փրկվի, ալելույա, փառավորվի տիրոջ անունը։ Քանի դեռ ժամանակն է, սիրելի հավատացյալներ, ձեր ընտանիքի կանանց կամ ամուսիններին կամ երեխաներին աղոտկով ու աղաչանքով եկեք տիրոջ առաջ, որպեսզի նրանք դուրսը չմնան, չլինի թե այս ամենը լինելու են, չլինի թե ձեր վրա լինեն, որովհետև նորից եմ ասում, որ ձեզ ամենին ադելի պիտի լինիք, ամենին։ Ես կանդրադառնամ դրա վերաբերյալ Մատթեոս ավետարան 24-րդ գլուխ 21-22 խոսք, այսպես է գրված, ես իմ կարոզների մեջ չեշտել եմ այս թեման, այս համարները, քանզի այն ժամանակ այնպիսի մեծ նեղություն պետք է լինի, որ նմանը աշխարհից կբեն մինչև հիմա եղած չէ, ոչ է պետք է լինի դրանից հետո։ Եթե այն օրերը չպակսացվեն կամ չգիշնան կամ արագ չանցնեն, բնավ մարմինը պետք է չազատվի, բնավ մարմինը, հասկանում եք, բայց այստեղ մեծ ուրախություն կա, բայց
ընդրյալների համար այն օրերը պետք է անցնեն Աստծո օգնությամբ։ Արագ պետք է անցնեն, եթե ոչ նույնիսկ եմ ասում, բնավ մարմին մը պետք է չազատվի, բայց հավատացյալները այն էր ընդրյալները պետք է հաստին, որովհետև այդ օրը ընդրյալների համար Քրիստոս այդ օրերը պետք է կարճացնի։ Ես չեմ ուզում այս թեմայով խոսել նեղությունների համար, զուտ նեղությունների համար չեմ ուզում խոսել։ Հապա ինչպիսի նեղության մեջ, ինչպես նեղության մեջ և ինչպիսի նեղություն մեջ Տիրոջ երեսը փնտրել, պատրաստվել Տեր Իսուս Քրիստոսին, փառավորվի նրա անունը։ Սիրելն է, դրա համար պատրաստվելու համար անդրաժեշտ է երեք կարևոր կետեր կան, դուք լսած կլինեք, բայց շատերն չեն լսել, ես որոշակի կանդրադառնամ դրանց վրա։ Առաջինը ջրի մկրտությունն է, որ դու դառնում ես եկեղեցու անդամ։ Եկեղեցու անդամ դառնալով չի նշանակում, թե դու արդեն իսկ փրկված մարդ ես։ Քո անունը գրված է կենաց գրքում, բայց կարող ես քո կեսվածքով ջնջել նորից քո անունը, եթե սխալ ծառայես Աստծոն կամ հետևես մարմնի ցանկություններին աշխարհասիրությանը և քո մկրտությունը համարվի ոչ մկրտություն։ Երկրորդը՝ Սուրբ Հոգու մկրտություն։ Սուրբ Հոգու մկրտությունը սիրելն էր, տականիկն է Աստծո, որ կնքում է յուրաքանչյուր իրեն փապագողին կամ խնդրողին։ Եվ Սուրբ Հոգին շատ կարևոր նշանակություն ունի մեր կյանքում, որ ինքն է առաջնորդողը, դաստիարակողը մեզի, մինչև Քրիստոսին հանդիպելը, նա է կանգնեցնելու Քրիստոսի առաջ։ Ես դրա վերաբերյալ շատ խորը չեմ անդրադառնալու։ Եվ նաև կա կրակի մկրտություն։ Այս կրակի մկրտությունը շատերի համար խորտ է, չեն հասկանում։ Կրակի մկրտությունը շատերը մտածում են, թե այսօր հարևանը քեզ ալածես, կրակի մկրտություն ես ասնում, ոչ։ Սիրելներ, Ղուկասու ավետարան 12-րդ գլուխ 49-ից մինչև 53 խոսքերում գրված է, Հիսուսը անձամբ ասաց, ես կրակ ցկելու երկրի վրա եկա, ինչպես կուզեմ, որ արդեն իսկ պորպոքված է, բայց մկրտություն մը ունի մկրտելու, ինչպես կտագնապին մինչև կատարվի, կկարծեք, թե ես երկրի վրա խաղաղություն անելու եկա, ոչ, կսեմ ձեզի, հապա բաժանում, որովհետև սատանան երկրի վրա գործում է և մարդկանց մեջ ներարկում է հակա աստվածություն, այսին Աստծո հանդեպ հավատ չունենալ, չպաշտել Աստծոն։ Նրանք, ովքեր իրեն ցիրտը, սա հոժարագամ է սիրելն է, նախև առաջ ասեմ, երբ որ Տիրոջ պատգամը լսում ես, հոժարագամ է դա, ընդունես կամ չընդունես, սատանան իրանությունի խանգարել ժամանակ, ընդրության ժամանակ, երբ որ դու ընդրություն ես կատարում, ասված հետսերը քեզի կդաստիարակի, բայց որ չես ընդրում, սատանան տիրում է քու ներքնաշխարը և քեզի տանում է անհավատության, ավելի է կարծրացնում քու սիրտը քու կնոջ հանդեպ, քու ամուսնու հանդեպ, քու երեխայի հանդեպ, քու ծնողի հանդեպ, հարևանի հանդեպ և այլն, և թշնամություն է գծում քու ընտանիքի մեջ։ Սա մենք պետք է հասկանանք, սիրելիներ։ Ղուկասու ավետարան 21-րդ գլուխ 16 խոսք, իմ անունի համար պիտի մատնվիք ծնողներեն, եղբայրներեն, ազգականներեն, բարեկամների կողմից, ձեզանից ոմանք պետք է սպանվին, անկամ պետք է սպանեն։ Ուրեմն մենք պետք է պատրաստ լինենք դրան։ Անանց կրակի մկրտության երկինք մնելը անհնարին է,
Ես սա ձեզի ասում եմ։ Եվ սա կոնկրետ է։ Ոչ թե կասկածելի։ Կրագի մգտություն չունեցողի երկինք չի մննի։ Մենք պետք է դա այդ կրագի մգտությունը ստանանք հոգևոր աճի ընթացքում, որ մեր հայացքը ուղված է Աստծոն, ցերեկ գիշեր մտածում ենք Աստծո օրենքի վրայով, եւ մեր քաղաքականությունը Աստված է, որտեղից մենք սпасելու ենք մեր փրկչին, թող Տերը փառավորվի սիրելիներ։ Այսինքն քո ամբողջ կյանքը անմնացորդ նվիրել ես Աստծոն, երկրի վրա ամեն ինչ ինչ որ կա, քեզի համար խաչը ելած է, դու ել երկրի համար։ Դու ապրում ես երկնային կյանքով երկրի վրա։ Սիրելիներ, սա շատ կարևոր է, որպեսզի մենք ոչ թե բարեկամություն ունենանք աշխարհի հետ միաժամանակ եկեղեցու և Աստծո հետ, սիրելիներ, այս վիճակը կոչվում է շնացող վիճակ։ Այս վիճակը Աստված չի ամանում, ասում է շնացողներ, չեք գիտեր թե աշխարհի սերը Աստծո մոտ թշնամություն է, Հակոբոս 4:4-ում է ասում։ Դրա համար պետք է մենք ազատագրվենք դրանից, այսինքն սա ամենը Աստծո խոսքն է տանելու մեզի դրան Սուրբ Օգու ձեռքով, եւ ազատագրվելու ենք մենք մեր ներսնաշխարհով մեղքի թակավորությունից եւ մտնելու ենք Աստծո երկնային թակավորության կյանքի մեջ, ամեն, փառավորվի նրա անունը։ Դրա համար սիրելիներ, եղբայրներ, քույրեր, ես Քրիստոսով նոր բան չեմ խոսում, նոր բան չեմ խոսելու, բայց ուղղակի հոգիով ավելի խորանալու եմ դրա մեջ, անհասանելի բաները հասանելի դարձնելու։ Նեղությունը, սիրելիներ, ինչքան նեղություններ լինեն ապագայում, մենք պատրաստենք այդ նեղության անգամ ասենք, բարով եկար նեղություն, փորձություն, բարով եկար, որովհետև նույն եմ ասում Պետրոս 4:12-ում ձեր օկուտի համար է, ձեր օկուտի համար է։ Հավատացյալներս նախկինում անցած փորձությունները, ինչ որ տեսել ենք, մենք համարել ենք անհետետություն, այսինքն մտածել ենք, թե մենք հավատացյալ ենք, ինչի համար է այդ փորձությունը, ինչի Աստված մեզ չի պահում, ինչի այդ փորձությունը սատանային թույլատրում, որպես սատանան մեզ մոտենա։ Սիրելիներ, դրանք պետք է լինեն, դրանք պետք է լինեն, որպեսզի մեր հավատքը փորձվի։ Դրա համար սիրելիներ, Ղուկասու ավետարան 22-րդ գլուխ 31-32 խոսք, Հիսուս ասաց, Սիմոն, Սիմոն, սատանան քեզ փնտրեց խալխալելու, ինչպես ծորենը մաղի մեջ, բայց քեզի համար աղոտ կերեցի, որպեսի հավատքը չպակասի, երբ որ հաստատվես, եղբայրներիդ է հաստատես։ Ինչու համար Քրիստոսը չասաց սատանային, սատանը այլևս չմոտենաս Պետրոսին։ Պետրոսին դաստիարակելու համար հարկ էր, որ սատանան դրա մեջ դեր ունենար։ Այսինքն Աստծո թույլատրությամբ սատանան մոտենում էր Պետրոսին, որպեսզի Պետրոսի հավատքը սկսեր զարկանալ, աջել, հավատքի արմատները խորանալ։ Պետրոսի ինչքան թերություններ ունեցավ, մենք էլ նախկինում շատ թերություններ ենք ունեցել, ոչ թե Պողոսին բերենք օրինակ, ծիծաղելով նրա վրա կամ մատնացույց անելու, հապա այդ նեղությունները, սիրելն այդ փորձությունները, այդ դժվարությունները ուրանալը կամ Քրիստոսին փորձելը կամ եւ այլը մանկական բոլոր այդ նրա մոտեցումները, սիրելիներ, մենք համարում ենք անհետետություն, բայց մենք ենք նախկինում այդպես եղե։ Հավատքը վստահության այդ մեկտեղ հաղթություն է տանելու։ Հավատքը, եթե մենք վստահում ենք Աստծոն, դա մեզի տալիս տանելու է հաղթության։
Եվ հաղթությունը ինչպես առաքյալը գրել է. Ուրեմն ինչը կարող է ինձի Քրիստոսի սերեն զադել, նա ունեցավ հավատքը եւ վստահությունը ձեր բերելով Պողոս առաքյալը հասավ այդ վիճակին, որ ասում է ինչը կարող է ինձ զադել Քրիստոսի սերեն, տառապանքը, նեղությունը, հալածանքը, սովը, մերկությունը, վտանգը կամ սուրը. Միայն նեղության հասած վիճակը կարող է հոգիով ասել, որ մենք հասել ենք այդ նեղության վիճակին. Եթե ուզում եք փրկության վիճակ ունենալ կամ հասնել այդ վիճակին, պետք է ձեզի համբերել, համաձայնվել Աստծուն, որ կրակի մկրտությունը իրականանա ձեր կյանքում։ Թող Տերը փառավորվի սիրելիներ։ Դրա համար, եթե ուզում ենք փրկության վիճակին հասնել, նույնիսկ իմ ասում, պետք է մենք կրակի մկրտություն ունենանք։ Որպեսզի այդ երեքը, այսինքն ջրի մկրտությունը, Սուրբ Հոգու մկրտությունը ունենալով աջենք մինչև կրակի մկրտությանը, Հակոբոս 1:21-ում ասում է. Հրաժարվեք կեղտոտ անօգուտ կյանքին, հրաժարվեք սնոտի բաներեն, դատարկությունեն, և հեզությամբ ընդունեք ձեր մեծ սերմանված խոսքը, որ կարող է ձեր հոգիները փրկել, անունը փառավորվի տիրոջ. Հնազանդ ծավակների պես, Պետրոսն էլ շարունակում է, հնազանդ ծավակների պես, այսինքն հրաժարվել հնազանդ ծավակների պես, սնոտի անօգուտ կյանքեն։ Առաջի Պետրոս 1:14-15 ոչ թե անցյալի տգիտության ժամանակին նման ցանկություններով մտքի բորբոքվածության վիճակ ունենալով ապրենք եւ վարվենք, հապա ձեր կանչող սուրբի նման դուք ես սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքների մեջ, փառավորվի Տիրոջ անունը։ Այսինքն մտածելա ձևի մեջ, թե ինչ ես մտածում դու հավատացյալի եւ անավատի համար, ինչպիսին է քո զգայարանները, մաքուր են թե կեղտոտ են, գործելա ոճի մեջ, դու ուղագի անում ես քո անձի փառասիրության համար, թե անում ես Աստծո փառքի համար, շարժա ձևի մեջ, դու ինչի ձերնելով ես այդ ամենը անում, երկինքի արկայություն մտնելու և դե մարդկանց հաջո լինելու։ Սիրելիներ, բոլոր վարմունքների մեջ պետք է սուրբ լինենք, ես էլ ձեզ հետ միասին, ոչ թե ես ասել եմ այդ վիճակին, ու ես ձեզանից պահանջում եմ, ես էլ նույն ճանապարհի մեջ եմ, ադելով մեղքը, աշխարը, ցանկությունները, մարմինը։ Հակոբոս 1:22-ում ասում է. Խոսքը կատարեցեք, միայն մի լսեք ինքները ձեզի խապելով։ Խոսքը մենք պետք է կատարենք, չլսենք մեզի խապելով, և շատերը խապված հոգիներ են, որ տասնյակ տարիներ եկեղեցու հետ կապ ունեն, գալիս գնում են եկեղեցի, բայց խապված են, նրանք առաջ ընտածում չունեն, ոչ աջ ունեն, երբ որ նրանց միամտաբար կարող է ասնես, եւ ոտքը կոխես, նա քու գլուխդ կկոխի։ Այդպիսի հոգիներ շատ կան, եղել են եւ ինձ են հանդիպել։ Եթե մեկը խոսքը կլսի, չի կատարի, նման է այն մարդուն, 22-ի շարունակությունն եմ ասում, որ հայլի մեջ դիտելով իրեն դեմքը, գնում մորանում է, թե ինչպիսին էր իրեն դեմքը, բայց այն, որ ազատության օրենքին աշտ ընկելով գնայի, կգնա չի մորանա, երանելի պիտի լինի, ամեն։
Փառավորվի տիրոջ անունը։ Օրինաց 11-րդ գլուխ 18 խոսքը այսպես է ասում։ Օրինաց 11:18. Այս իմ խոսքերս ձեր սրտի և հոգու մեջ պահեցեք։ Զանոնք նշանի համար ձեր ճակատնոցի վրա կապեցեք։ Ճակատնոցի համար ձեր աչքերի մեջտեղ թող լինի։ Եվ ձեր որդիներին սովորեցրեք տանը նստած ժամանակը, դուրսը քալած ժամանակը ամենուրեք։ Այսինքն ոչ թե մենք լռենք, հապա ձայնը, որ մեր մեջ կա Սուրբ Օգին, այդ ձայնը մենք պետք է չլռեցնենք, հապա պետք է ազատություն տանք, որպեսզի Սուրբ Օգին խոսի ամենուրեք վկայի, որ նա է, այսինքն Քրիստոս, Աստուծո մեջ ուղարկված դատավորը, կենդանիների և մեռելների։ Սիրելիներ, այս համար ես ուզում եմ մի քիչ խորանալ։ Այս իմ խոսքերս ձեր սրտի հոգու մեջ պահեցեք։ Պահել կնշանակի ցերեկ գիշեր մտածել Աստծո օրենքի վրա, Հեսուի 1:8-ում է գրված։ Զանոնք նշանի համար առաջներում 5 կտակարանի ժամանակ Աստված պատվիրեց միատ լենտ կաբել ճակատի վրա հետևով, և դրա այդ կապած այդ հանգույցը թող ձեր աչքերի մեջտեղը լինի, ունկերի առաջ, որ կոմ շարժվիք, ձեր աչքի աչքը երևնա, որ այդ ճապավենը շարժվում է, դա դրա համար էր, որ հիշեցնում էր Աստծո պատվիրանը։ Եթե դուք մոռանում եք, ավելի լավ է այդ կարմիր ժապավենը կապեք ձեր ճակատի վրա, թող միշտ մարդիկ ասեն, ես ինչ մոդա, ես ինչ ճապավեն է, թող ասեն ոչինչ, բայց դու էլ ասա, որ դա պատվիրանը հիշեցնելու համար է, որպեսզի չլինի, թե ես մի օր կանգնեմ Աստծո առաջ և դատապարտության մեղադրյալների շարքում լինեմ։ Դրա համար եմ կապել, որ ամեն ժամանակ ինձ հիշեցնե, որ Աստծո պատվիրանը կենդանի է, և նա դաստիարակում է բերելու Քրիստոսին։ Ձեր ճակատնոցի առաջ վրա կապեցեք, որպեսզի ձեր աչքերի մեջտեղ լինի և հիշեցնե պատվերը, թող Տերը փառավորվի սիրելիներ։ Հրոմայեցի 2:13-ում ասում է, ոչ թե օրենքը լսողները Աստծո առաջ արդար են, հապա օրենքը կատարողները պետք է արդարանան Աստծո առաջ։ Եսօր դու օրենքը լսում ես, և շատ տարիներ լսել ես այդ օրենքը, և կարտացել ես, և պատմել ես, և քարոզել ես, բայց արդյոք դու ապրում ես այդ օրենքի մեջ, որ քարոզում ես Աստծո օրենքը, որովհետև սիրելիներ, Պողոս Առաքյալն ասում է, չլինի թե ավետարանը քարոզելուց ինքս խոտելի գտնվեմ։ Մենք ուշադրություն պետք է դարձնենք մեր կյանքին, թե ոչ թե միայն օրենքը լսողները Աստծո առաջ արդար են, հապա օրենքը կատարողները պետք է արդարանան Աստծո առաջ։ Հետևենք Սուրբ Խոսքի իրական դերն ու նշանակությանը մեր կյանքում, որ փոփոխության ենթարկվենք։ Սաղմոս 19:7-11 խոսքերը, Սաղմոս 19, տիրոջ օրենքը կատարյալ է, հոգին գնորոք է, տիրոջ վկայությունները ճշմարիտ է, տգետ իմ աստունքն է, տիրոջ կանոնները շիտակ են, սիրտը կուրախացն է, տիրոջ պատվիրանները պայծառ են, աչքերին լույս կուտա, տիրոջ վախը սուրբ է, հավիտյան կմնա, տիրոջ դատաստանները ճշմարիտ են, բոլորովին արդար են, ցանկալի են անոնք ոսկի են, շատ փորձված ոսկի են, մեղրեն անուշ են, խարիսխեզ կատած մեղրեն։
Քո ծառայ տանոստումով պետք է խրատվի։ Փարդ տիրոջը սիրելներ, Աստծո օրենքը կատարյալ է, ինչպես մենք կարտացինք։ Այս համարերը ընդունելը և դաստիրակվելը մեզանից ամեն մեկիս փորձության և նեղության օրը հաղթություն է տալու իրավիճակների վրա տիրելու և տիրոջ երեսը փնտրելու։ Փարդ տիրոջը սիրելներ, Երեմիա մարգարեության մեջ շատ հետարքիր համար է գրված 29-րդ գլուխ 11-ից 14 խոսքերը. Քանզի ձեզի համար ծրագիրը ունիմ, կսե Տերը, ծրագիրը բարության համար ոչ թե չարիքի, ձեզ ապագայիմը հույս տալու համար։ Նորից եմ ասում, ապագայիմը հույս տալու համար։ Դուք ինձի պետք է կանչեք, պիտի երտակ աղոտ պիտի ենեք։ Ես ձեզի պիտի լսեմ, ձիզ պիտի կանչեք, փնտրելով ու պիտի գտնեք, որովհետև ձեր բոլոր սրտով պիտի խնդրեք, ու ես ձեզի պիտի երևնամ, կսե Տերը, Փարդ տիրոջը։ Նա ծրագիր ունի, և այդ ծրագիրը սիրելներ, շուտով պիտի իրականանա։ Միայն այս պարագայում, սիրելներ, մենք կարող ենք ունենալ առաջընթաց Աստծո կամքով, Աստծո օգնությամբ, որ Աստծո խոսքը յուրաքանչյուրիս բացադրում է, Երեմիա 15:19-ը, եթե տկարես, դառնաս, կսե Տերը, ես քեզի պետք է վերականգնեմ, իմ առաջս պետք է կանգնես, և պատվականի միջից անարգը առանձնացնես։ Այսինքն, տկարության մեջ ես, եթե դու հետ ես նահանջել հավատքի մեջ, կանգնած ես հավատքի մեջ, Հիսուս ասում է դարիր ինձի, եթե դառնաս, ես քեզի պետք է վերականգնեմ միայն մեկ պարագայում, որ պատվականն ու անարգը իրարից առանձնացնես, չապրես երկուսը իրարու հետ մեկտեղ։ Չի կարող մարդը երկու տիրոջ ծառայություն անել, մեկին պիտի ադե, մեկին պիտի սիրե։ Նաև գետնից բարձրացնում է տնանքին, աղկադին հանում աղբանոցից, անոնց կնստեցնի ժողովրդի իշխաններից բարձր ու փարքի գային կբազմեցնի զանոնք, առաջի թակավորած 2:8։ Դեզիք ինչպիսի ասված պատիվ է նախասամանը յուրականչուր իրեն ընդունողին։ Ահա տիրոջ մեջ վախեցող մարդը այսպես պետք է օրհնվի, թող Տերը փառավորվի։ Սաղմոս 128:4։ Սիրելի եղբայրներ, քույրեր, մեր աստվածպաշտությունը հայտնի պիտի լինի ոչ միայն մարդկանց աշկերի առաջ ցուցադրելով, իմանանք ամենագլխավորը Աստծուն, մենք Աստծուն աշի պետք է տանք, եթե մեր հարաբերություն Աստծո հետ կատարյալ է, մարդկանց հետ էլ է լավ։ Դրա համար սիրելներ, ոչ թե մարդա հաջոյի նման ծառայենք մարդկանց և Աստծուն, հապա Աստծո ուզենալու նման։ Եպեսացի 6:6-ում գրված է, ոչ թե մարտաջոյի աշկի առած ծառայելով, հապա Քրիստոսի ծառայության պես սրդանց անոր
կամքը անելով։ Ամեն ինչ որ կուզեք անել, թե խոսքով, թե գործով, բոլորը Տեր Հիսուս Քրիստոսի անունով արեք։ Աստծուն հորը գողություն մատուցանելով։ Կողոսացի 3:17։ Սիրելիներ, մենք մեր անձերը քննենք, այդպես ենք անում կամ արել ենք այդպես, եւ մեր անձերը քննելով նայենք, թե արդյոք մենք հավատքի մեջ ենք, ապրել ենք հավատքի մեջ։ Հավատքի մեջ ապրել կնշանակի ամբողջությամբ ընտրվել Աստծո կամքին, տրվել Աստծուն։ Տերեքսե, անշուշտ քեզ պետք է ազատեմ փորձության ժամանակը։ Ու հաղթություն պիտի ունենաս, ու պիտի ուրախանաս։ Երեմիա 15:11։ Եթե դու ճշմարտապես ես ծառայում Աստծուն, Աստված հաղթություն է տալիս, դու ուրախանում ես։ Ինչի համար էին աշակերտները ուրախ, երբ որ Քրիստոսի անվան համար բանդ էին տարե։ Ուրախանում էին, որովհետև Աստծո երկնային ուրախությունն էր իջել նրանց մեջ։ Հիմա սիրելիներ, Եսայի 43, Եսայի 43, հիմա ձեր անունները կտանեք այդտեղ։ Այստեղ ասում է, հիմա ով Հակոբ, դու ասա, ես ասեմ ինձ համար, հիմա ով Արդուշ, քեզ ստեղծողը, Տերը Իսրայելի եւ ձևակերպողը այսպես կսե, մի վախնար, որովհետեւ ես քեզ բարգեցի եւ քեզի կանոնովդ կանչեցի, դու իմս ես, եթե ջուրերեն ասնես, ես քեզի պիտի օգնեմ, քեզի հետ պիտի լինեմ, եթե գեդերեն ասնես, պիտի չընկղմիս, եթե կրակի մեջ են քայլես, պիտի չայլիս, ոչ քեզի պիտի չբռնագեցնե, քանզի ես քո Տեր Աստված Իսրայելի սուրբը քո փրկիչն եմ, Փառք Տիրոջը։ Աստված իրեն հավատարիմ զավակներին այդպիսի վերաբերմունք ունի։ Թող Տերը փառավորվի, սիրելիներ։ Հրոմայեցի 8:31-ում այսպես է գրված. Ուրեմն ինչ ենք այս բաների համար, եթե Աստված մեզի հետ է, մեր կողմն է, ով է մեզի հակառակ, ով կարող է հակառակվել, եթե Աստծո բռնուցքի մեջ ենք։ Հիմա դուք զորացեք, ձեր կերնի չթուլնա, որովհետև ձեր գործի համար վարս կա։ Երկրորդ մնացորդան 15-րդ գլուխ 7-րդ խոսք։ Սիրելիներ, շատ հրաշալի է։ Տեսեք թե կրակի մկրտության հաստատ հոգիները ինչպիսի ուրախություն պետք է վայելեն այդ ժամանակ Քրիստոսի օգնությամբ, որ փորձության ժամանակը պիտի ցնցան։ Այսպես որ կամարձակվի ասելու, Տերը իմ օգնականս է, ուրախությունը պետք է պարուրի նրան, որ նա համարձակվի ասել, Տերը իմ օգնականս է, բայց չլինի թե պարապտեղ ասենք, եթե մեր կյանքը չի համապատասխանում, ասես օգուտ չունի, Եբրայեցի 13:6։ Դրա համար սիրելիներ, Կորինթացիների թուղթը ուրախացնում է, եթե դու պատրաստ վիճակի մեջ ես, ես սպասում ես քո բրճին, կրակի մկրտությունը անցած ես, եւ քեզի որևիցե բան չի դարկրում, մատ, ինչպես առաքյալն ասաց, ինչը կարող էին ցածել 8:35 Հռոմայեցիս, Աստծո սերեն, տառապանքը, հալածանքը, սուրը, մերկությունը, վտանգը, ինչը կարող է զադել, ոչ մի բան չի կարող զադել։ Դրա համար Կորինթացիների 15:58 ասում է, իմ սիրելի եղբայրներ, քույրեր,
հաստատուն եւ անշարժ կեցեք։ Գիտենալով, որ ձեր աշխատությունը պարապ չէ, եւ ամենադեմ ավելցեք տիրոջ գործի մեջ ամեն ադեն ավելցեք տիրոջ գործի մեջ մի արեք որպես մարդուն, ապա որպես աստծուն։ Դա նշանակում է, որ մենք անշարժ թակավորություն ունենք մեր ձեռքերի մեջ, արդեն իսկ մեր սրտի մեջ մենք արդեն իսկ պատրաստ հոգիներ ենք, ուստի անշարժ թակավորությունը առել եք, ամուր բռնեք այն շնորհքը եւ Աստծուն պաշտեք հաջելի ձևով։ Եբրայեցի 12:28 Համարձակ բացականչ է։ Ձայնդ բարձրացրու եւ ասա. Տերը իմ հովիվս է։ Ես բանի մը կարոդություն պիտի չունենամ։ Զիս խոդավետ արոդների մեջ կպարգեցնե։ Հանդարտ ջուրերի քով ինձի կարաշնորտե։ Հոգիս կնորոգե։ Իր անվան համար արտարության ճանապարհների մեջ կարաշնորտե ինձի։ Թե մավաշուկի ձորի մեջ ալպադդիմ, չարեմ պիտի չվախնամ, վասնձի դու ինձի հետ ես, կուցուպն ու գավազանը անոնք ինձի պիտի մխիտարեն։ Բարդ տիրոջը, ծամեց ուրախություն է սիրելներ, որ մենք վայելելու ենք երկնային արքայությունը Քրիստոսի հետ եւ ասենք ամեկս էլ, Տերը իմ հովիվս է, ես բանի մը կարոդություն պիտի չունենամ։ Նրանք ովքեր իրենց հույսը կապել են Աստծո հետ, իրոք բանիմ կարոդություն պիտի չունենան։ Անապատի մեջ Իսրայել ժողովուրդը ծառավիտ ջուր են խնդրում, տրտնջում են Աստծո առաջ։ Մովսեսին ասաց, Մովսես, գավազանը ջայրին խպե եւ ջուր պիտի տամ նրանց։ Մովսեսի գավազանը հպավ ջայրին եւ ջայրից ջուրը բխեց։ Եվ ժողովուրդը խմեցին, Աստծո մոտ բնավ անկարելի բան չկա։ Թող Տերը փառավորվի, նա կարող է անապատի մեջ է կերագրել, նա կարող է փորձանքից է պահել, նա կարող է փորձության ժամանակ, սաստիկ փորձության ժամանակ քեզի ուրախացնեք ու սիրտը։ Սիրելներ, մենք անգամ պատկերացում է չունենք, փորձության ժամանակ այդ նեղության պահին ինչպես կարող եք ու սիրտը ուրախանալ։ Այդ ուրախությունը երկնային գերբնական ուրախություն է, որ տիրելու է կուրերտն աշխարհը Հիսուսի անունով, փառավորվի նրա անունը։ Սիրելներ, Աստված այնքան հրաշալի է, այնքան ճշմարիտ է, այնքան սուրբ է, այնքան հավատարիմ է, որ մեր բոլորի անունությունները, ինչպես Գործ Կարակելոց 17:30-ում է ասում, ձեր բոլորի տկարությունները, Ձեր բոլոր տգիտությունները անտեսանելով կանչում է ապաշխարության, փառավորվի Տիրոջ անունը, հրճագեք նրա թակավորությունը հիմա մինչև Քրիստոսի գալուստը, ամեն։